կինդ, նկատել եմ, շատ փոխվում է այնտեղ, երբ որ իր բարեկամների հետ ես գնում, կյանքս, կյանքս։ Հասկացան, որ կյանքս։ Ինչի՞ չես ուզում։ Որ այս ի՞նչ ես անում ստե։ Ոչ մի բան, նայում եմ սրտիդ։ Աղուրս արև ոչ մի բան։ Արի նայ, ոչ մի բան չի անում, իմ արև։ Լավ, արա, բա ինչ ես նստե վրեն։ Ձեզ չէի ասել սրանցից հեռու կմնաք։ Կներես խազին ջան, էդ մի պահն էր ոնց որ խնդալու բան իր ասում քեզնով ընկա, չջոկի ոնց նստա այդ թանգանոցներիդ վրա։ Ինչ խնդալու բան եմ ասել։ Ոնց թե, բայց HD ստենդափը դու չես։ Արա, էս ինչ նման է, էս կյադեն քեզ։ Բա եթե դու չես ասա, չնայեմ խոսքի, կամ ասենք նայեմ չխնդամ։ Արա, ես եմ ուզում ես նայի խնդա, խնդալը չի գալի մի խնդա ինչ ես ուզում, բայց գործից հետո, գործի ժամին դու անելիք չունես։ Չէ, մեռնեմ գլխավորությանդ։ Ճաքը գնաց գնունի, ասեց ճաքի տրաքի մի ժամից կգամ Զազոր ախպեր։ Ես էլ քանի որ մի ժամվա Զազոր ունեի, ասի մի երկու հատ ստենդափ գցեմ աչքիս տակ, ամոթ էլ ա, այսքան վաղ իրար հետ աշխատում ենք, իրարից կուրսի չենք։ Բեկած գնան Կյաժոյին օգնի, վերևներն ա ներկում։ Էլի ոնց էլի մի օգուտ կտաս, արի։ Էսա վերջը 2 րոպեն ա մնացել, նայում եմ ու կպնեմ։ Արի ասում եմ, կպատմեմ ես քեզ այդ 2 րոպեն, արի, ուր էիր հասել։ Աղջիկներ զգույշ։ Տղեկ, լավ եք։ Զգույշ, զգույշ։ Գալիս է։ Լավ ա, լավ ա։ Հələ ստոպ, ստոպ, հələ կայնի մի հատ դինանք լեսներկի գոյնը ինչ դարավապ է։ Ա, նորմալ է երանգը, հəլ պետք չի հələ որ, հələ կայնի։ Ե, եկար։ Մեկդ օգնեք, արա։ Օգնում եմ, արի, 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 քու կողմն այ լավ ա, ֆրցրա, դիր, օբա, մալադեց։ Էս հələ բան չեք արել, արա։ Ոնց չենք արել, արա, գժվար արա։ Տենում ես ներկն ա բացվում ներկայիս դրությամբ։ Մենք բացում ենք, դու եկը քսես, ախպեր ջան։ Է, մեկդ էս բան եք պայմանավորվել։ Բա ոնց, հենց այդտենց է պայմանավորվել ենք, մոռացա՞ր։ Արա հիշողությանդ հետ մի բան են չի ճակ։ Առավոտները մեղրաջուր խմի։ Օքեյ, ապեր։ Դավայ, ապերո։ Գնա, գնա, գնա։ Դավայ։ Կամաց արա։ Մի հատ էս էլ, ջան, իստու։ Չհասկացա, էս ի՞նչ ա։ Ի՞նչ ա նշանակում հագուստ, զազոր, ճակ, 2 միլիոն դրամ։ Է, հա, իրանք ասացին, որ դու տեղյակ ես։ Ինչի՞ց եմ տեղյակ։ Հələ մի րոպե։ Լսի, ճակ, էն ընկերոջից էդ հույս չկա, քեզ եմ ասում։ Շատ քիչ ժամանակ ունենք, չենք հասցնում, պիտի արագացնենք, հասկանում ես։ Հասկանում ես ինձ։ Ահա, ոչ չեմ հասկանում, Հովհաննես Դավթյան ջան։ Ե, Անուշ ախպեր, սաղ լավ ա։ Էդ ձեզանից ա կախված։ Դե որ մեզնից ա կախված, ուրեմն սաղ լավ ա, չէ՞, ճակ։ Հա, հա, Հովհաննես Դավթյան ջան, սաղ լավ ա։ Դու լեն ասա, մեռնեմ սրտիդ, էս թայրոնիդ բացմանը մենք կարանք, չէ՞, գանք։ Հա, դե, ի վերջո։ Ի վերջո մենք ենք սաղ արել, դրե, սարքը շինե մեր ձեռով։ Ամոթն էլ ինքն իրանով վատ բան չի էլի։ Երկուսդ էլ հրավիրված եք։ Բա Կյաժո։ Երեքդ էլ հրավիրված եք։ Բայց հիմիկվանից եմ ասում, դրես կոդ ա լինելու։ Այ ախպեր, մենք տունը կուտենք, նոր կգանք, մեզի պետք չի ձեր դրես կոդը։ Դու ֆուրշետի հետ խառնեցիր։ Դրես կոդ, այսինքն կոստյումներով պիտի լինեք էդ օրը ու բաբչկաներով, եղա՞վ։ Հա, ոնց ասես, նենց էլ կլինենք, հարազատ հոգի։ Վերջ, ազատ եմ։ Կարող եմ գնալ։ Հա, հա, Հովհաննես Դավթյան ջան, գնա։ Արա, սրանք փաստորեն ոչ թե լավ չեն հասկանում, այլ ոնց իրանց պետք ա, տենց են հասկանում։ Բայց ես արդեն ասել եմ, այդ փողը դուրս են գրել։ Իրանք էլ հաստատ այդ փողով արդեն հագուստ են առել ու հագել են, չէ՞։ Դե չգիտեմ, կարող է պահել են, այդ օրը հագնեն։ Ինչ որ խնդիր կա, Հով ջան։ Չէ, չէ, ինչ խնդիր։ Լավ, ես մի հատ փոքր վիդեո կա, նկարվեմ, կամ հետո արդեն այդ վարագույրի գին, որակ բան հասկանանք, հա։ Արի ապեր, այսօր էլ դահլիճում նկարենք, որ այս թատրոնի աուրան արդեն մարդիկ տեսնեն, զգան։ Նենց արա այս ռեմոնտային վիճակը երևա, էլի, հա։ Դե արի ուրեմն լավ հեռվում կանգնի, որ ամեն հետևդ լավ երևա, էլի։ Հետևս ինչ երևա։ Չէ, ֆոնը։ Ֆոնը նկատի ունեմ։ Հա, օքեյ։ Հիմա մի քիչ առաջ արի, մի քիչ արի, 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 արի։ Մի քիչ աջ։ Լավ է ինքն է։ Կարանք։ Գնաց։ Մի րոպե։ Սիրելի հետևորդներ, ձեր սերն ու ջերմությունը, գեղեցիկ խոսքերը, կոմենտներում, անձնական նամակներում, փողոցում հանդիպելիս մեզ շատ ոգևորում են և պարտավորեցնում, որ ձեզ դիմավորենք յուրովի մոտեցմամբ։ Հետևաբար ուզում եմ հայտարարել, որ շատ շուտով Արշակունյաց 4 հասցեում մամուլի շենքում ձեզ համար իր հյուրընկալ դռները կբացի HD Arena-ն։ Սով էր արա։ Արա զազոր։ Վայ բազոր, խայտառակ ըլանք։ Հենց իմ իջի ներքև արա։ Չգիտեմ ինչ եմ, հենց հիմա իջնեմ։ Արա ասում եմ հենց հիմա իջի ներքև ըլը։ Ախպեր, ինձ որ լսես, հենց տենց է պուբլիկացիական էս կետը։ Ժողովուրդը սիրում ա տենց աննասուն բաներ նայել։ Արա լսի, եթե էս տարածքում մի հատ աննասուն բան կա, էդ դու ես, լսում ես։ Արա չնայած, հələ սպասի։ Պրինցիպի լավ բան ա ասում, գիտես, Անրի։ Ահագին դիտումներ կունենա, հենց սենց էլ պոստ արա ապեր։ Եղավ։ Ապրես զազոր։ Փե, միշտ պատրաստ ենք հովու ապեր, բա որ օրվա համար ենք, ցավը տանեմ։ Արա, հա, լավ հիշեցի։ Էլը լսի, էդ ի՞նչ կոստյումի փողեր եք վերցրել հաշվապահությունից, հա։ Ի՞նչ կոստյումի փող։ Մենք փող չենք ուզել, մենք կոստյում ենք ուզել, քու կազմակերպությունը կոստյում չուներ, ստիպված փողը վեգալանք։ Ստիպված, հա։ Արա, ես քեզ կսպանեմ, լսում ես։ Այդ փողը կբերեք, հետ կտաք հաշվապահություն։ Էդտեղ մնացել ձեր համար կոստյում առնեմ հիմա էլ։ Թե այդ մեկը չլավ թանգս։ Ոնց է չեղավ։ Ես ու Ճաքս արդեն այդ կոստյումները առել ենք։ Համ էլ էդի ոտի վրա խոսալու բան չի, էլի գնա մի հատ լվացվի, մաքրվի, հանգիստ ներվով կզրուցենք։ Արա, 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 Հովո ջան, Հովո ջան, հանգիստ, հանգիստ ապեր։ Չէ, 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 արա, չէ, չէ, Հովո ջան, չէ, չէ, դու պիտի չգժվես, արա, ամեն աննասունի պատճառով պիտի ինֆարկտի չհասնես, դու կարևոր գործ ունես անելու, ապեր։ Հովհաննես Դավթյան ջան, էս ինչի ես դու քո հետ խոսում։ Արա, լավ եմ անում, արա, ուզում եմ խոսում եմ, արա, ինչ կա։ Հա, ես ասեցի յոբդ յանդ տարել ա։ Լավ, լավ, շփվեք, չխանգարեմ։ Արա, չէ, կսպանեն սրանք քեզ, Հովո ջան։ Չէ, չէ, ինչը չէ։ Ես լուսադեմին թռնում եմ։ Ոնց թռնում ես։ Վրեքներից հետ չէ։ Մի քանի օրով Չինաստան եմ գնում։ Չինաստան գնալու ժամանակն ա, թատրոնի բացմանը օրեր են մնացել։ Կարող ա գիտես, գնում եմ գուլյատ անեմ։ Բա ինչ։ Տեխնիկա եմ բերելու թատրոնի համար։ Հա, լավ, եթե թատրոնի համար ա։ Եթե թատրոնի համար ա, թույլ եմ տալիս, հա։ Այդ զազոր մազորներին կասես մինչև հետ գալս ամեն ինչ պատրաստ լինի։ Ավելի լավ չի դու ասես։ Չէ, ավելի լավ չի։ Ես չեմ ուզում դրանց դեմքը տեսնեմ։ Արա դրանց տենում եմ, սիրտս վատանում ա։ Երդվում ոտերս թուլանում ան, աչքերիս դեմը սևանում ա։ Լավ, լավ, ես կասեմ։ Աչքերը փակե, բաց արցունք հեռանա աշխարհից այս փուչ։ Աստված քեզ մոտ, հանգրվան գտնեմ, տանջված եմ, ինձ մխիթարե։ Հուսը իմ տուն ես Տեր Աստված։ Աչքերս փակե։ Իբր աչքերդ բացած շատ բանի պետք ես, մի հատ էլ փակես։ Վայ, չէի նկատել։ Հա դե որտեղից նկատես, ռաբիզդ քոքել ընկել ես տրանսի գիրկը։ Տրանս։ Մի ասա տենց բառեր։ Լավ, լսի, Հովհաննեսը գնում ա Չինաստան։ Հովհաննես Դավթյանը։ Հա։ Գուլյա տանելու։ Չէ, գործով։ Ասեց ձեզ ասեմ, որ մինչև իրա գալը գործը անեք, վերջացնեք։ Հա, ու երբ ա գալու։ 5 օրից։ Հա, դե գնամ Զազորին ասեմ, տեսնեք ինչ ենք անում։ Գործը անում, վերջացնում եք, ուրիշ ինչ պիտի անեք։ Ահա, ահա, ոնց ասես, ոնց ասեք, ոնց ասի, ահա, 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 ահա։ Ի։ Արա սրանք էլի քնած են։ Վայ, ես ձերեն։ Արա։ Հələ վեկացեք, արա շուտ։ Վայ, արա խայտ տրակ են անելու։ Թե ես խի որոշեցի թատրոն բացեմ։ Քո ինչ բաններ, արա, մտար եք շինարարության մեջ, գլխիցդ մեծ։ Արա, հելեք, հələ շուտ զարթնեք, արա։ Հովո։ Ինչ։ Բարի գալուստ։ Վայ, շատ բարի ա գալուստս։ Այսքան բարի, սրանից բարի չի լինում։ Ինչ ես ուզում տղերքից, թող քնեն մի քիչ հանգստանան։ 4 օր ա չեն քնել։ Ոչ 4 օր։ Մի րոպե, ուզում ես ասես։ Ոչ մի բան էլ չեմ ուզում ասեմ, բացի։ Բաց է։ Թատրոնը շնորհավոր, թագավոր։ Խնդրում ենք չանջատել բջջային հեռախոսները, քանի որ դրանք ձեզ պետք են գալու։ Բայց չի էլ նշանակում, որ պիտի սաղ ժամ ու կեսը գյորմամիշի պես նկարեք։ Մի խոսքով, եթե արդեն մտածում եք, բա ինչի չենք սկսում, դե ձեզ ենք սպասում։ Սպասում ենք, դիմավորեք։ Դիմավորեք։ Հովհաննես Դավթյան։ Ասա, որ շատ լավ անցավ, Զազոր։ Ախպեր Բեսանդ, էդ ինչքան հայտնի մարդ կար արա, ոնց որ Instagram-ի մեջ ելնեինք։ Վայ, Հովհաննես Դավթյան, Հովհաննես Դավթյան։ Մինչև հիմա չէր հավատում, որ իրա թատրոնը կհասցնենք սարքենք։ Մտածում էր իրա կգցենք։ Արա դե չէ ուր գցենք, Ճակ ջան։ Էդ տղու կյանքի երազանքն էր թատրոն բացել, արա, մենք ու գիտենք։ Ճակ, ասա, որ մենք աֆերիստ ենք, բայց սրիկա չենք, ախպեր։ Հա, հա, համաձայն եմ։ Տես, կյանքում մի անգամ կլենտին չգցինք, ու նա ինչ լավ ա սաղ, արա։ Հա, սիրտս էլ էս թեթև ա, կյանքին ուրիշ աչքերով եմ նայում։ Ուրիշ աչքերով։ Դե ասա մոտդ բան չի փոխվել, վաշե։ Չէ, դե դուք լրիվ ընկել եք իմ հետևից։ Մի ամսում 10 ներկայացում, բերնով եք ասում։ Էդ էլ հերիք չի, անընդհատ գրում եք, որ չեք հասցրել դիտել իմպրովիզը։ Ինչ ասեմ, կխաղամ ևս երկու ներկայացում՝ մայիսի 8-ին և 9-ին, երեկոյան ժամը 8-ին։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը, որ հետո իրարից նեղանալ չլինի։ Սիրով կսպասենք ձեզ HD Arena-ում։